Ինչ կմաղթեք ձեր ընտանիքի անդամներին, ամանորին, ընդառաջ? Առողջություն, հաջողություն, որ տարին հաջողակ լինի, եւ ամենակարևորը սահմանների խաղաղությունն է։ Իսկ ո՞ւմ եք ամենաշատը կարոտել։ Մայրիկին։ Դու ստերը մենք ուտում ենք, դու կարոտի շատ։ Իսկ Հայաստանին 2024 թվականին ինչ կմաղթեք? Մաղթեմ խաղաղություն, փոխադրողակ տարի լինի Հայաստանի համար, որովհետև շատ դժվար գործությունների մեջ ովանցանք, ամենակարևորը խաղաղություն։ Իսկ սիրած աղջիկ ունեք?